Այն ժամանակներում հաճախ են պատահում դեպքեր, երբ անձը, չգիտակցելով իր արարքի հասարակական վտանգավորությունը, ինչ-ինչ պատճառներով դիմում է կեղծահազանգերի, անհիմն կերպով զանգահարելով որևէ հատուկ ծառայություն, ասենք ոստիկանություն, շտապօգնության ծառայություն, և հայտարարում, որ այս կամ այն վայրում անհրաժեշտ է այդ մարմինների աջակցությունը, օգնությունը կամ միջամտությունը. Պետք է ասել, որ այս արարքը վարչական իրավախախտում է և առաջացնում է օրենքով սահմանված պատասխանատվություն։ Համաձայն վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 181-րդ հոդվածի պետական հակահրդեհային ծառայության, ոստիկանության, շտաբ բուժօգնության և մյուս հատուկ ծառայությունների ակնհայտ կեղծ կանչը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի երեսնապատիկի չափով։